Հարգելի հայրենակիցներ, բարի լույս, ժամը 6-ն է առավոտյան, ու հենց նոր Ֆրանսիայի հրապարակում հերթական սադրանքը, այս ջարդված վրանը հետևում տեսնում եք, հենց նոր մեկը, անարգել, ոստիկանների աչքի առաջ, կարողացավ ճեղքել Ֆրանսիայի հրապարակում բազմաթիվ ոստիկանների ու կարմիր բերետավորների շղթան շատ պարզ, շատ հանգիստ ու հասարակ ու քշել այս վրանի վրա, որտեղ քաղաքացիներ կային, որի մեջ քաղաքացիներ կային ու որևէ հնարավորություն չկար հասկանալու, թե ինչ վնաս կարող էր պատճառվել քաղաքացիներին։ Այդ ամբողջ ընթացքում որևէ ոստիկան չի ֆիքսել մեքենայի համարը, որևէ ոստիկան չի կարողացել այդ անօրինական գործողությունը կասեցնել, ու այդ մարդը շատ հանգիստ անարգել եկել այդ վրան, իմ հետևում տեսնում եք ինչ օրի անգել, դե պատկերացրեք ինչ կլներ քաղաքացիների հետ այդ վրանում։ Հիմա փորձում են պարզել, հուսանք կկարողանան ես բազմաթիվ տեսախցիկների մեջ այդ հարցը գոնե լուծել։ Ձեզ ցույց կտամ հիմա վրանը, այսպես շատ հանգիստ այն ոստիկանական շղթան մեքենաները, ինչ ձևի ու տիպի ասես ոստիկանության, անզորեին, հավատանք որ անզորեին այս ամբողջ ճանապարհին, այս հանցագործի մուտքը չեն կարողացել Ֆրանսիայի հրապարակ կանգնեցնել։ Նայեք, այսենց հարվածել է վրանին, որտեղ քաղաքացիներ էին նստած, այսենց քշելով անցել ու այսենց այսքան ոստիկանների միջով, այսենց ոչ մեկ ոչ ֆիքսել է համարները, ոչ էլ այսենց եկել էլի այսենց ոստիկանների միջով, ընտեղել ոստիկաններ կան, ընտեղել հանգիստ անցել գնացել է, ասում եմ եզրակացություններն արդեն ավելի քան հստակ են։ Ուզեմ հիշեցնել, որ Ֆրանսիայի հրապարակում էլ, հարակից տարածքում էլ բազմաթիվ տեսախցիկներ կան, բազմաթիվ ոստիկաններ կան, ոստիկաններ, ինչպես արդեն նշեցի, մեքենայի համարները չեն ֆիքսել, այն ամբողջ ճանապարհը, որ ինքը կարողացել է անցնի Ֆրանսիայի հրապարակով, այդ ընթացքում չեն կարողացել ֆիքսել, երբ որ իրենց մեքենաների պատնեշը իրենց ասելով ճեղքել է, այդ ժամանակ էլ չեն ֆիքսել, այդպես անուշադիր եկել հասել են այնտեղ, որ այդ վրանը, որի մեջ կային քաղաքացիներ, այդ հանցագործը, որը իրական սպառնալիք է ներկայացրել քաղաքացիների կյանքի համար, հանգիստ գնացել է։ Կարծում եմ ես շատ բան ախոսում, շատ բան ասում ոստիկանների հետևողականության մասին։ Անընդհատ ասում ենք, որ այստեղ հավաքված ոստիկանները ամենևին էլ Ֆրանսիայի հրապարակում հավաքված քաղաքացիների անվտանգության համար չեն, ու ինչքան էլ որ մեզ փորձում ենք համոզել, որ դե չէ, ամեն դեպքում երևի խաղաղ հավաք անցկացնող քաղաքացիների անվտանգության համար է, խաղաղ հավաք անցկացնող քաղաքացիների հավաքի բնականոն ընթացքն ապահովելու համար է, բայց չէ, պրակտիկան ցույց է տալիս, որ հակառակը, այս մարդիկ այստեղ լրիվ այլ բանի համար են, նորից եմ կրկնում, Ֆրանսիայի հրապարակ, այ ընտեղից նայեք, այս քան ոստիկանական մեքենաներ, ոստիկանական ուժերն էլ եմ քիչ առաջ ցույց տվել, տարբեր տեղերում կուտակված որևէ մեկը այս ամբողջ ընթացքում, այս երկար ճանապարհն է անցել,
այնտեղ հերվից եկել է այս ամբողջ երկար ճանապարհը մեքենան եկել է ու այսենց երկար ճանապարհով անցել գնացել է մինչև Սայաթ-Նովա ու այդպես ոստիկաններից որևէ մեկը չի կարողացել ավտոմեքենայի համարը ֆիքսել ավտոմեքենա որը հարվածել է վրանին որը հարվածել է վրանին վրանի մեջ կային քաղաքացիներ հետևաբար իրականում դիտավորություն ա ունեցել առողջության նվազագույնը առողջությանը վնաս պատճառելու կյանքի մասին էլ մտորումները թողնում եմ ձեզ նայեք ներսում ինչա կատարվում որ տեսնեք թե հարվածը ինչքան ուժեղ ա եղել Այ, ես նույն ճանապարով, այսպես հետա գնացել նույն ոստիկանների ներկայությամբ ու սենց ոչ մեկ, ոչ ման չի ֆիքսել Ու եթե ինչ-որ մեկը հավատացրել է, որ Ֆրանսիայի հրապարակում խաղաղ հավականող քաղաքացիների նկատմամբ իրականացված անօրինականությունը կամ նրանց կյանքին ու առողջությանը իրական սպառնալիքն ու վտանգը կամ պատճառված վնասը որևէ կերպ անպատասխան ամնալու ես ուզում եմ հիասթափեցնել տենց բան չի լինելու այնպես որ ձեզ ուղարկողներին էլ ձեզ էլ այդ հանգստությունը իզուր մի պատճառեք որովհետև վստահաբար դրա պատասխանատվության ժամն էլ գալու է ցտեսություն